Մեր հայ իրականության մեջ շարունակում են գերակշռել այն դեպքերը, երբ ընտանեկական զույգային խնդիրների ժամանակ, չգիտես ինչի, ամբողջ մեղքը բարդվում է տղամարդու վրա։ Սակայն մենք 21-րդ դարում ենք ապրում և պետք է կարողանանք ճիշտ տարբերակել խնդիրները և հասկանալ, ում մոտ է իրականում խնդիրը առաջացել, որպեսզի կարողանալ ընտանիքին ճիշտ օգնություն ցույց տալ, զույգերին ճիշտ օգնություն ցույց տալ։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում ես արդեն դիտարկել եմ 3 դեպք, երբ երկարատև տղամարդիկ բուժվում են էրեկտիլ դիսֆունկցիայի կապակցությամբ անարդյունավետ, ու այնպես չի, որ իրենց սխալ բուժումներ են նշանակել, իրականում ամեն ինչ գրագետ ճիշտ արված է, և հետազոտությունները, և բուժումներն են ճիշտ արված, և դեղորայքն է ճիշտ ընտրված, սակայն արդյունավետություն չկա, հարաբերություններ այդպես էլ տեղի չի ունենում։ Չգիտեմ, ով գլխի ընկավ այստեղ ինչ խնդրի մասին կարող էր խոսքը գնալ, բայց շատ չձգենք ժամանակը, պարզվեց, որ այդ 3 զույգերի մոտ էլ կանանց մոտ վագինիզմ է առկա։ Եվ չէր քննարկում եղել ընդհանրապես այն մասին, թե այսինքն անդա տղամարդը բուժվում է, տղամարդը գնում է բժշկի, ասում է, մոտ էրեկցիան վատ է, նշանակում են իրան բուժում, էրեկցիան կարգավորվում է մի բա, բայց էլի չի ստացում հարաբերություններ, նորից են փորձում կարգավորել էրեկցիան, բայց քննարկում չի եղել այն մասին, երբ որ նա փորձում է հարաբերությունն առ, կարող է կնոջ մոտ վախեր են առաջանում, կծկումներ են առաջանում, ինքը մերժում է, չի թողում, որ մոտի կանակ, և այլն։ Եվ ասեմ երկարատև, երբ որ շաբաթներ, ամիսներ, տարիներ, որտեվ ամենաշատը տարի ու կես էր դեպքը, որ անցել էր ամուսնությունից ու ոչ մի հարաբերություն տեղի չէր ունեցել, ժամանակը, որ անցնում է, արդեն այդ աղջիկների հետ էլ է դժվար լինում խոսալը, որտեվ այդ ընթացքում հա ընդհատ քննարկվել այն թեման, որ տղան է մեղավոր, որ ամուսնու մոտ է խնդիրը, որ էրեկցիան թույլ է, դրա համար չի ստացվում հարաբերություններ, ու մի տեսակ դժվար է դառնում ընդունելը, որ իրա մոտ վախեր կա, իրա մոտ կծկումները, որ կծկումներ են տեղի ունենում, հեշտոցի մկանները կծկվում են, տղամարդու մոտ էլ դրա պատճառով է կորում էրեկցիան, այսինքն տղամարդը անդադար փորձում է հարաբերություն ունենալ ու չի ստացվում, ու վերջին հաշվարկով էրեկցիան կորում է, սա հետագայում առաջացում է սպասման նևրոզ տղամարդու մոտ, այսինքն հետագայում, որ տղամարդը նորից է փորձում հարաբերություն ունենալ, հավանականություն կա, որ իրա մոտ զուտ տագնապի պատճառով ուղղակի չի ստացվի էրեկցիան։ Բնականաբար այստեղ մենք կկարգավոր ենք վագինիզմի խնդիրը, և ավելի քան վստահ կարող եմ ասել, որ այս ընտանիքում կկարգավորվեն բոլոր խնդիրները և նորմալ կստացվի հարաբերությունները։ Խորհուրդ է լինել ուղղակի ուշադիր և ճիշտ հասկանալ հերթականությունը, ում մոտ ինչ խնդիր է առաջացել։